Փյունիկ Արարատ Արմենիա մարտի 1-ի հանդիպման ընթացքում բողոքի ակցիայի մասնակից 9 երկրպագուի նկատմամբ խուլիգանության հոդվածով հանրային քրեական հետապնդում է հարուցվել։ Այս մասին լրատվամիջոցներին հայտնել են Քննչական կոմիտեից։ Նրանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը։ Արդեն մի քանի ամիս է ֆեդերացիայի ղեկավարության հրաժարականը պահանջող երկրպագուները շաբաթ օրը Փյունիկ Արարատ Արմենիա հանդիպման 6-րդ րոպեին հերթական ակցիան սկսեցին, ճայթուկներ վառեցին ու մտան խաղադաշտ։ Խաղը ժամանակավորապես հետաձգվեց, ֆուտբոլիստներին ուղարկեցին հանդերձարան։ Պաշտոնական հեռարձակումը շարունակվեց չեզոք կադրով։ Քիչ անց սոցցանցերը հեղեղվեցին տեղից արված տեսանյութերով, որոնցում երևում էր, թե ինչպես են կարմիր բերետավորները ուժ գործադրում ակցիայի մասնակիցների նկատմամբ։ Ավելի ուշ տեղեկություն տարածվեց, որ 9 երկրպագու ձերբակալվել է։ Տեղի ունեցածից մեկ օր առաջ երկրպագուները նմանատիպ ակցիա էին իրականացրել նաև Գանձասար Արարատ հանդիպման ընթացքում։ Ֆուտբոլի ֆեդերացիան այդ օրը հայտարարություն էր տարածել, թե այս անգամ զերծ է մնում համապատասխան միջոցառումներ ձեռնարկելուց։ Շաբաթ օրվանից ձերբակալված երկրպագուները ազատ են արձակվել։